Մենք այսօր խնդիրներ ունենք, որ ռեգիոնում ճիշտ նշվեց, որ ռեգիոնը ինչ մշակ, ինչ կուլտուրա պետք է մշակի, պետք է այգեգործությամբ զբաղվի, թե հացատիկային կուլտուրաներով զբաղվեն, եւ ընդհանրապես մենք նախկինում որ ունենք սովետական միության ժամանակ, եթե հա յուղեր խորդենիներ, որ նախկինում կար, որը քիչ ջուրա պահանջում, եթե հա յուղեր են թանկարժեք, ընդհանրապես իրենք մշակաբույսեր են, որոնք կարելի աճեցնել ընդհանրապես եւ բերք ստանալ եւ եկամուտ ստանալ, որոնց մասին ընդհանրապես մոռացել ենք։ Սովորական ունաբը կամ փշատը, որի կորիզից յուղեց յուղ են կորզում, օծանելիքի համար մենք դրա մասին ընդհանրապես մոռացել ենք, չգիտենք ինչի համար է դա։ Խնդիրները չափից դու շատ են։ Ինտենսիվ ագրգործության մասին 4-րդ-ի 5-րդ տարին է խոսումը, բայց ոչ մի քայլ բացարձակ չի արվում Հայաստանում։ Տնկանային տնտեսությունները կարելի ասել են 5 պապենական 70-60-ական թվականների մեթոդներով տնկանային տնտեսությունները ծառեր են աճեցնում։ Դե հիմի գյուղացին 10-ածար կարը թե 100-ածար կարնի ոչ մեկին պետք չի, քանի տնկանային տնտեսություն քայքայվել քանդվելա։ Ծառերը ոնց տնկել են, իբր թե մտածելով որ կվաճառեն, չեն կարողանում վաճառեն։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19 Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։